Աշխատանքային շապը սկսում եմ օրերակ լրատվականը, ֆորտունա եթում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Լոռետի երիտասարդները մեկնել ու վերադարձել են հերթական ծաղկաձորյան երրորդյա հանգիստ հավաքից, որն ավանդույթի համաձայն նախաձեռնել է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Ծաղկաձորյան երրորդյան այս անգամ ավելի հագեցած է եղել, երիտասարդները վերադարձել են բարձր տրամադրությամբ և ավելին անելու պատրաստակամությամբ։ Սարգիս Գոքորյանն է ամբողջացրել հագեցած հավաք հանգիստը։ Երկու հարյուր երիտասարդ Լոռու մարզի բոլոր տարածաշրջաններից կրկին ծաղկաձորում էր, նրանց այս անգամ էլ միավորել էր արդեն վաղուց ավանդական դարձած երրորդյա հավաք հանգիստը, որը տարիներ շարունակ հազարավոր երիտասարդների համար դարձել է հանգստի, միասնականության, նոր գիտելիքներ և ընկերներ ձեռք բերելու, նոր գաղափարներով հանդես գալու, ինչպես նաև փորձի փոխանակման յուրօրինակ հարթակ։ Հենց այս արդյունքի համար ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը հիմք է դրել ծաղկաձորյան երրորդյային։ Նրա նպատակն է առավել համախմբված տեսնել երիտասարդներին, խրախուսել նրանց, հնարավորություն տալով ինքնադրսևորվելու։ Այս անգամ էլ երրորդյան հագեցած էր, ինտելեկտուալ խաղերից մինչև ակտիվ ժամանց ու բազմաթիվ անակնկալներ։ Սա հենց այն մշակույթն է, որը լավագույնս ձևավորվել է և ուղեկցվում է հաճելին օգտակարի հետ սկզբունքով։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը բազմից է նշել երիտասարդների հետ մեծ հույսեր է կապում, որքան սպասելիքներն են այս ծերնդից, նույնքան էլ ներդրումներ է իրականացնում։ Այսօրվա երիտասարդը կարիք ունի ուշադրության, փորձառուի խորհուրդների, բարոյական աջակցության։ Ծաղկաձորյան երրորդյան և պատգամավորի հետ պարբերական բնույթ կրող հանդիպումները հենց այս բացերն են լրացնում, փաստելով, որ երիտասարդները մենակ չեն իրենց խնդիրների հետ։ Հավաքի ընթացքում ամեն անգամ տարաբնույթ միջոցառումներ են կազմակերպվում, լինեն թե սպորտային, թե ինտելեկտուալ, թե մշակութային և այլ ուրեմն այլ ուղղությունների։ Ծաղկաձոր մեկնած երիտասարդները խոստովանում են լիարժեք զգալու համար ավելին հարկավոր չէ, հենց այս նախաձեռնության շնորհիվ կարողանում են ինչպես լիարժեք հանգստանալ, այնպես էլ նոր գիտելիքներով և գաղափարներով զինվել։ Ծաղկաձորյան երրորդյայից առաջ և հետո բոլորովին տարբեր են, այստեղից հեռանում են առավել ուժեղ և ավելին անելու պատրաստակամությամբ։ Առաջի անգամ եմ մասնակցում, շատ մեծ բավականություն եմ ստացել, շատ շնորհակալ ենք Կարեն Կարապետյանից այսպիսի լավ նախաձեռնություն կազմակերպելու համար։ Մեծ ոգևորություն ինձ տվեց, ոգևորված եմ այս հանգստից և շատ շնորհակալություն եմ հայտնում մեր ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանին այս հիանալի նախաձեռնության, երիտասարդներին այսպիսի միջոցառումներում ընդգրկելու համար։ Ասեմ, որ սա նպաստում է մեր աշխարհընկալման ընդլայնմանը և շատ մեծ դեր ունի հատկապես շփման առումով երիտասարդ այդ փոխհարաբերություններում։ Միջ համասարական միջոցառում է և ավելի մեծ աշխարհայացք և միջավայր է ստեղծում ուսանողների համար։ Շատ լավ տպարություններ, առաջի անգամ եք էստեղ, հույսում եմ էլի կգամ, որովհետև դուրս շատ եկավ, ամեն ինչը բարձր մակարդակի վրա։ Շատ լավ ժամանակ ենք անցկացնում, ձեռք բերեցինք նոր ընկերներ, հուսով եմ էլի կկրկնվի։ Ուսանողների համար շատ հաճելի են, քանի որ 3 օր անցկացնում ենք ծաղկաձորում և այդ ամբողջ ընթացքում ձեռք ենք բերում նոր ընկերներ, անցկացնում ենք հաճելի ժամանց, կազմակերպում տարբեր խաղեր և իհարկե այս ծաղկաձորից հեռանում ենք մեծապես լավ տպավորություններով։ Շատ հետաքրքիր է անցնում։ Ամեն ինչ անցնում է շատ լավ, ինչպես ունենք մենք ակտիվ հանգիստ, այնպես էլ
դրական էմոցիաներով վերադառնում ենք հետ։ Երիտասարդները հավաքվելով այստեղ կարող են ավելի մեծ փոփոխություններ անել մարզի մասշտաբով։ Ես էլ խոսքեր չունեմ ասելու։ Դա շատ կարևոր է, որ մենք լինենք համախմբված, որ մենք կարողանանք մեր մարզը ներկայացնել մյուս քաղաքներում, մյուս մարզերում։ Յուրաքանչյուր երիտասարդի միտքը այնքանով է կարևորվում եւ նրա ներկայությունը այնքանով է իմաստավորված այստեղ, որ նա եւս կարող է բարձրացնել այն խնդիրը, որը կարող էր մինչ այդ բարձրացած չլիներ։ Անբաժան գիտարը վաղուց սիրելի դարձած ու նաև նոր խաղերը, մտերմիկ զրույցները, այս անգամ նաև DJ-ի մասնակցությունը, ֆուտբոլում սիրելի թիմին երկրպագելու առիթը, երկ պարասմունք, լավագույններին շնորհակալագրելու այսպես շարունակ. Կարեն Կարապետյանի կողմից իրականացվող ծաղկազորյան հերթական երրորդյան չի ուշանա, մինչ այդ երիտասարդները վերադառնում են, որպեսզի իրենցից հետո գնացողներին պատմեն այն, ինչ տեսան, սովորեցին, ապրեցին, այն, ինչ նորովի համախմբեց նորեցի երիտասարդներին։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Ծաղկաձոր։ Լուրում արսպետ Արթուրն Ալբանդյանը հերթական աշխատանքային խորհրդակցությունն անցկացրել, որի ընթացքում անդրադարձ է կատարվել ինչպես կառավարության արտագնանիստերին, այնպես էլ սեփական եկամուտների հավաքագրման ու մարզին հատկացվելիք հրատապ միջոցներին։ Մանրամասները տեսանյութում։ Կառավարությունն արտագնախորհրդակցություններ կանցկացնի հանրապետության մարզերում, մեր մարզն էլ բացառություն չի լինի։ Այս մասով էր մարզպետի առաջին հանձնարարական այսօրվա աշխատանքային խորհրդակցությանը։ Ձեր ընդհանուր բոլոր այն խնդիրները, որը արկա է մարզում, ըստ ոլորտների, հատկապես կրթություն, առողջապահություն, որտեղ մենք վերամիավորումների խնդիր ունենք, և կառավարությունը արդեն մեր նախնական տարբերակները սկսել է քննարկել, դեռ վերջնական որևէ տարբերակ չի կայացվում, բայց երբ որ կլինի կասեմ։ Կանձրադառնանք անպայման հրատապ ծրագրեր, կանձրադառնանք անպայման համայնքների խոշորացման և բնականաբար բոլոր այն ոլորտներին, որ մեր տնտեսության վրա կարող են ինչ-որ չափով ազդեցություն ունենալ։ Արթուրն Ալբանդյանն անդրադարձավ նաև ազգային ժողովի հանձնաժողովների հետ համագործակցությանը, որից հետո ամփոփման դաշտում մաքուր Հայաստան ծրագիրն էր։ Այն, որ այն ստացված ու աննախադեպ էր, մասպետը ողջունում է, բայց դրանից հետո ձեռքները ծալած նստել չի ենթադրում։ Մազի ղեկավարը լուրջ անելիքների մասին օրինակներով խոսեց, մաքուր Հայաստան ծրագրից շատ չանցած մամուլում հայտնվեցին վանաձորի նոր աղբանոցների նկարներ։ Մասպետը համոզված է, չնայած համայնքի կողմից միջոցներ ձեռնարկելուն, պետք է խնդիրը լուծվի ավելի կտրուկ տարբերակով, վարչական տույժերի միջոցով։ Եվ ցանկացած զարգացած երկրի առանց վարչական դիվանների կրկնում եմ, որևէ հաջողության չի հասել այս բնապահպանական կարևորությունը։ Հաջորդ հանձնարարականը վերաբերում էր այն համայնքներին, որտեղ անընդհատ դժգոհություններ են լինում, թե աղբահանության գումարները չեն հերիքում։ Եթե համայնքը դժգոհում է, որ աղբահանության գումարները չեն հերիքում, ինքը պարտավոր է աղբահանության գումարների ավելացման բոլոր ճանապարհների գտնել։ Ես վստահ եմ, որ Վանաձորում ոչ բոլոր տնտեսվարողները ունեն համայնքի հետընկած պայմանագրի աղբահանության։ Եթե կլինեն համայնքների կողմից առաջնությունները, հանում ենք, որ համայնքը քանի գործող տնտեսվարություն ունի և քանիսի հետա կոնկրետ պայմանագրեր կնքած, շրջապելական այնպես է ուղարկում, քանի գործող տնտեսվարություն ունի և քանիսի հետա պայմանագրեր կնքած, եթե կնքած չի, անպայման շատ կարճ ժամանակ պայմանագրերը կնքում են, ես ձեզ վստահեցնում եմ, որ աղբանության գումարները կտրուկ ավելանալու։ Առաջին ձերկույցով Լոռու մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն անդրադարձավ նախորդ շաբաթվա ընթացքում մարզի ղեկավարի կողմից տրված հանձնարարականների կատարման ընթացքին, նշեց, որ բոլորը կատարված են ու խնդիրներ չկան։ Չնայած որ սեփական եկամուտների կատարողականը կազմել է 93.2%, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համատությամբ հավաքագրումներն ավելացել են 31 միլիոն դրամով, այդուհանդերձ հողի արկի կատարողականը 80% է, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համատությամբ պակաս է հավաքագրվել
6 միլիոն դրամ։ Ֆինանսական եւ սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաչ Պապոյանը խոսեց ՀՊԿ-ի կամուտների հավաքագրման գործընթացից, մասպետի հանձնարարությամբ էլ առանձնացրեց թերացող համայնքների անունները։ Հիմնական խնդիրը մեր մոտ կանում է մինչև 40% կատարողական ունեն պաղաղ եւ չկարող համայնքները 26.1% եւ 37.6%, մինչև 60% կատարողական ունեն 10 համայնքներ, ստեղ հիմնական 10 համայնքներ ու Վահագնաձոր, Հալավար, Նոր Խաչակապ, Սարալանդ, Սարդարչապետ, Արծնի, Այգեհար, Ծաթեր, Հաղպատ, Օրնանաձոր համայնքները, մինչև 80% կատարողական ունեն 21 համայնքներ, 21 համայնքների մեջ հիմնական մտահոգիչը Թումանյան համայնքը, որը մեծ դեր ունի, եւ Ճոճկան, Վարդաբլուր համայնքները, որոնք ցուցանիշները նախորդ տարվա համեմատությամբ ագին նվազում են։ Եվ մինչև 100%, 80-100% կատարողական ունենք 38 համայնքների մոտ, եւ 100% ծավալ կատարողական ունենք 36 համայնքների մոտ։ Նշումների մեկ օրինակը հանձնվում է մարզի ղեկավարին, մյուսներն էլ փոխմարզպետներին։ Փոխմարզպետներին հանձնարարվեց նաև ըստ համայնքների ուսումնասիրել թերի հավաքագրումների պատճառները ու խստորեն հետևել, ուշադրություն դարձնելով ավականիների որոշումներին։ Մարզում անցկացվելի քրատապ ծրագրի մրցույթների արդյունքները քննարկման փուլում են զեկուցողն էլ քաղաքաշինության վարչության պետն է, ով տեղեկացրեց, որ ծրագրի շրջանակներում մարզի համար մի շարք կարևոր աշխատանքներ կիրականացվեն։ Այս գծով մասնաբաժին ունի նաև մարզկեն դրոնը, հիմնական կետում ճանապարհներն են։ 360 միլիոնը մրցույթները ֆինանսական վարչության հետ համատեղ մենք հասարել ենք, քանի 3 մաս ենք բաժանել, առաջինը դրել ենք ճանապարհները, որոնց 2-ին բացվել է, վաղը բացվի տանիքները, ամսի 6-ին եւ ամսի 8-ին կբացվի մնացած 9 օբյեկտները, այսինքն 3 էտապ կանը, որպեսզի հնարավոր լինի մրցույթների արդյունքները քննարկել, որովհետեւ ինքը process է, հա։ Հիմա Վանաձորի տանին ճանապարհները, նույն մի Վանաձորի չէ, մարզի բոլոր ճանապարհները բացվել են, նախնական տվյալը հետևյալն է։ Ուրեմն հստակ երկու կազմակերպության մրցույթին մասնակցող հաստատությունն է ճիշտ, որ կարող ենք ասել, դա Վանաձորի հիվանդանոցն է, տանող ճանապարհը Լոռիջը շշնա եւ Վանաձորի երկու հիվանդաինֆեկցիոն հիվանդանոցի ճանապարհը եւ մնացած 3 ճանապարհները, մեր տպագրիչները մանը 3 փոքր փողոցները, Շիբլյուս ՍԲ, որը Երևանի ՍԲ, այս երկուսը կոնկրետ։ Քաղաքը դե բնականաբար կբացենք տանիքները, բոլոր մարզում ունենք տանիքներ, Վանաձոր, Ստեփանավան, Ալավերդի, եւ մյուս օրը արդեն մեր մնացած 9 օբյեկտները, որոնց մեջ կա լուսավորություն, հագուետ կենտրոն, համայնքային կենտրոնների վերանորոգում եւ այլն եւ այլն։ Վանաձորի ճանապարհների բարեկարգման համար միջոցներ են հատկացվել նաեւ հրատապ ծրագրերի շրջանակներում։ Արթուր Նալբանդյանն անդրադարձավ Վանաձորի ճանապարհների բարեկարգման մտահոգիչ հարցին ու սպասվելիք աշխատանքներից խոսեց։ Դեռ նախընտրական շրջանում Հայաստանի Հանրապետության նախագահը, երբ որ շտաբային հանդիպում իրականացրեց Վանաձոր քաղաքում, մեր կողմից հարցը բարձրացրեց Վանաձորի ճանապարհների վերանորոգման մասով։ Դեր այն ժամանակ մեզ նախագահի կողմից եղավ հասարակական գարնանը կոնկրետ թվերի լեզվով խոսել, որովհետև մենք այն ժամանակ անկեղծ չգիտեն, թե ինչ ծավալի մասին է խոսքը և արդյոք պետական բյուջեն կունենա նման հնարավորություն, թե ոչ։ Վանաձոր համայնքին կտրամադրվի լրացուցիչ 300 միլիոն դրամ գումար ճանապարհների վերանորոգման համար, բայց սա արդեն որպես հանձնարարական։ Քանի որ մենք գիտենք հրատապով է և համայնքներ իր բյուջեով խոսային նորոգումների համար ֆինանսական միջոցները առանձնացրել, մենք պետք է հստակ հասկանանք, որ փողոցներում պետք է իրականացվեն խոսային նորոգումները, մեր հրատապ ծրագրերով որ փողոցներն են մտել ծրագրի մեջ, որպեսզի մնացած 300 միլիոնը ուղենք այն փողոցներին, որոնք դուրս են մնացել։ Օրեր առաջ Վանաձորում գրանցված դժբախտ պատահարից հետո մարզի ղեկավարը հանձնարարականներ իջեցրել բազմաբնակարան շենքերի վերելակների լրացուցիչ տեղզնություն իրականացնելու և տեղզնություն չանցած վերելակների աշխատանքները դադարեցնելու վերաբերյալ։ Ջանազյանը հայտնեց, որ համայնքների ղեկավարները պարբերաբար տեղեկատվություն են ներկայացնում արդյունքների մասով։ Ալավերդին արդեն մեզ պատասխանել է, որ ինքը գործում է տեխնիկական ամեն բոլոր պայմաններին, 4
այս բանը դադարեցրածա մինչև կանցնի ձեր զննություն եւ այլն եւ այլն, այսինքն 9 հատ ունի, 5-ը գործում է, 4-ը կանգնած, վանաձորը լա չենք ստացել, ես էս ավանդական կխոսեմ, վանաձորը թվով շատ է երևի, թվով շատ է, հա, բայց հիմա վանաձորի մասին ինֆորմացիա, քանի ունեն տեխնիկական այդ բոլոր պայմանները, ձեր հասարակական որը որ չունի շահագործումի ճանաչում, թեկուզ բնակության կողմից դժգոհություն լինի, չկա տեխնիկական անվտանգության բոլոր կանոնները շահագործումից. Օրակարգի վերջին հարցով զեկուցեց Մասպետանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Սասուն Խեչումյանն, ով ներկայացրեց երեխաների իրավունքների պաշտպանության միամսյակի շրջանակներում ու մասնավորապես հունիսի 1-ին մազում կազմակերպված միջոցառումներին։ Մասպետն ավելացրեց, որ պետք չէ մեկ օրով սահմանափակվել, երեխաների պաշտպանությունը պետք է լինի ամեն օրվա աշխատանքի կենտրոնում։ Ընդգծվեց, որ տարեց տարի այս միջոցառումները լայնվում են և ակտիվությամբ դրսևորվում։ Աշխատանքային խորհրդակցությանը քննարկվեցին այլ հարցեր, մարզի ղեկավարն էլ իջեցրեց այլ հանձնարականներ։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորում կայացել են մշամարտի պատանիների բաց առաջնություն, Հերմինե Յավրյանն է պատմում։ Մայիսի 3-ին և 4-ին Գագիկ Ղազարյան մարզակումբում անցկացվեց Վանաձոր քաղաքի 2002-2004 թվականների ծնված կրտսեր տարիքի պատանիների ձյուդո ամշամարտի բաց առաջնություն, որին 10 քաշային կարգերում մասնակցում է շուրջ 70 ամշամարտիկ։ Մարզիկներ կային նաև Սպիտակ քաղաքից։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետի խոսքով հրավեր է ուղարկվել Երևանի և Գյումրիի մարզադպրոցներին ևս, սակայն արձագանքներ չեն եղել։ Հիմնականում աշխատում ենք յուրաքանչյուր մարզաձևին էլ բաց առաջնություն որակավորել, որ ունենակ մասնակիցներ նաև մեր այլ համայնքներից, հիմնական նպատակը դա է։ Բոլոր 10 քաշային կարգերում էլ մարզիկները դրսևորեցին գերազանց պատրաստականություն, մրցակորգի վրա ցուցադրած խաղը ևս վկայում էր ջյուդո ամբիշների լավ մարզավիճակի մասին։ Այս տարիքային խմբում մասնակիցների պատրաստվածությունը շատ գոհացրեց թե մեզ, թե ներկաներին, թե հյուրերին, թե ասենք հենց մասնագետներին, որովհետև շատ հետաքրքիր գոտեմարտեր տեղի ունեցան, մեր պատանիները այս տարիքի կմասնակցեն առաջիկայում միջազգային մրցաշարեր ունեն և ուշամրցաշարեր ունեն, սա նաև նախապատրաստական փուլեր իրենց համար։ Մեր ջյուդոիստները իրենց ցուցաբերեցին շատ հետաքրքիր, գերազանց հանդես եկան իրենց հնարքներով, ուրախացրին մեծահասակներին, մարզիչներին։ Սպորտի յուրաքանչյուր ճյուղում շատ կարևոր է հաղթանակը, բայց առավել կարևոր է աչքի առաջ օրինակ ունենալը։ Վանաձորը տվել և շարունակում է տալ աշխարհի ու Եվրոպայի չեմպիոններ, տղա թե աղջիկ։ Փոքրերը փորձում են հասնել ու գերազանցել մեծերի նվաճումները։ Մարզիչները, ընկերները, ընտանիքը նրանց ոգեշնչում են այս հասակից և այս հարթակից։ Նրանց հետ հույսեր են կապում, ու թեև վայրի վերումներով, բայց ի վերջո, պատվո հարթակում ծածանվում է հայոց եռագույնը։ Ուզում եմ ես նորից շնորհավորեմ մեր մեծահասակների Եվրոպայի չեմպիոն Տիգրան Կիրակոսյանին, Արսեն Ղազարյանին, ես հույսեր եմ կապում, դեռ շատ անելիքներ ունենք, այս երեխաները կհասնեն, դեռ ավելին կանեն, որպեսզի մեր քաղաքը բարձր պահենք, մեր քաղաքի պատիվը։ Երեք հոյից հետո գրավեցի առաջին տեղը։ Գրավել եմ առաջին տեղը, շատ ուրախ եմ այս մրցումների համար և վստահ եմ, որ հաջորդ մրցումներում ավելի լավ կմասնակցեմ։ Սփախվել սպորտով և ինչքան կարելի է լավ արդյունքներ ցուցաբերել։ Առաջնության ավարտին պատվավոր 3 հորիզոնականները նվաճած լավագույն մարզիկներն արժանացան քաղաքապետարանի պատվոգրերին, մեդալներին և նվերներին։ Վանաձորի այս բաց առաջնությունից հետո չեմպիոնները մասնակցելու են միջազգային մրցաշարերի, այնպես որ սա պատանիների հերթական աստիճանն էր դեպի ավելի բարձր նվաճումներ։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը իրազեկեց նաև առաջիկա մարզական միջոցառումներից, որոնցից ամենամոտը հունիսի 9-ին մարզական ընտանիք մրցույթի քաղաքային փուլն է։ Մեկ անգամ ևս ես ուզում եմ կոչանեմ ես բնակիչներին, որ ակտիվ մասնակցեն այդ մրցույթին, այնուհետև ունենք հուսոգավատ ֆուտբոլի բակային առաջնությունը, մարմնամարզության քաղաքի առաջնությունը, օլիմպիական օրվան նվիրված միջոցառումները և իհարկե հունիսի 20-ին նաև մեկնարկում է նախադպրոցական ուսումնական հաստատությունների Սպորտլանդիան հանրապետական փուլը, յուրախություն մեզ վանաձորցիներիս մասնակցում է այդ Սպորտլանդիային նաև մեր թիվ 31-ը,
մաղթենք դրան հաջողություն, հուսով ենք նույնպես մրցանակային տեղ, եթե ոչ հաղթող, անպայման մրցանակային տեղ կզբաղեցնեն։ Հերմինե Յավրյան, Հարություն Գեզալյան, Մոլորակ։ Կարճատև դադարից հետո առաջարկում ենք նաև եղանակային կանխատեսումներին ծանոթանալ, իսկ մեր լրատվամբյուղն այսքանով սպառված է։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Էվադեն ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հունիսի 6-ից 10-ը երեկոյան ժամերին հիմնականում հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 24 մետր վարկյան արագությամբ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 6-ից 7-ը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, այնուհետև ապես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 12 ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն, սպասվում է անպամածություն, սակայն նեական տեղումներ չեն դիտվի։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 14 աստիճան տաքություն, Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 25 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կդիտվի 13 ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն, քամուշ գնացում կդիտվի այստեղ օրվա երկրորդ հատվածում մոտ 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 14 ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն, առանց տեղումների եղանակ են կանխատեսել օդերևութաբանները։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 16 աստիճան տաքություն, Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 27 աստիճան տաք, Վանաձորում հնարավոր է թույլ անձրև։ Երևանում հունիսի 6-ից 10-ը երեկոյան ժամերին սպասվում է ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև, ամպրոպի ժամանակ քամուշ գնացում է կանխատեսվում մինչև 17 մետր վարկյան արագությամբ, գիշերն այստեղ սպասվում է 20 ցերեկը մինչև 33 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։